Ve հիմա մենք նաև ես որպես նաև ներկայացուցիչ եւ նաև ինքները եկել են իրենց ունեցած տպավորություններով քիսվելու համաձայն համաձայն հետ տեղեկացնելու որ դատական համակարգը իր գործնեությամբ վարկաբեկում է ամբողջ դատական ինստիտուտը դուք ազգիս ընդհանրում ասացիք կար Հիմա մենք դատարանում այդ գործակցները վիճարկում ենք, քանի որ դրանք ստրկացուցիչ են, օրենսդրությամբ նախատեսված են նման գործակցները դատական կարգով։ Այո, մենք տարբեր խմբերով ենք դատարան ներկայացնում պահանջները, մոտ 200 նաիրիտի նախկին աշխատակից, այսօր տարբեր խմբերով մենք 130-ից 18-ով 36 և 18-ով մենք արդեն սպառելով ներպետական իրավունքի պաշտպանության բոլոր միջոցները պետք է դիմենք եվրոպական դատարան։ Դատաների կողմից ոչ միայն վերջնական ակտերը վճիռներ են ապօրինի, այլ նաև ամբողջ դատավարական պրոցեսը ապօրինի է։ Դատավորների վերաբերմունքը, վարկածը, Հայաստանի քաղաքացիական կանխամ, դատարան դիմող և դատարանից իրավունքի պաշտպանության ակնկալող քաղաքացիական կանխամ շատ վատ է, բացասական է։